Հունիսի 20-ի արտահերթ խորհրդարանական ընտրությունների ժամանակ ընտրակաշարք բաժանելու գործով դատական երկրորդ նիստը, որով անցնում են պատիվ ունեմ Դաշինքի քանաքեր Զեյթուն վարչական շրջանի շտաբի պետ Գևորգ Նավոյանը և քաղաքացի Անահիտ Գրիգորյանը, բացվեց ու ավարտվեց դատարկ դահլիճում։ Դատական այս գործով Գևորգ Նավոյանը մեղադրվում է կաշարք տալու, Անահիտ Գրիգորյանը կաշարքը ստանալու մեջ։ Նիստը չկայացավ կալանքի տակ գտնվող Գևորգ Նավոյանի առողջական խնդիրների պատճառով, դատարանը գրություն էր ստացել։ Ըստ մեղադրանքի Գևորգ Նավոյանը և նաև պատիվ ունեմ Դաշինքի պատգամավորի նախկին թեկնածու 35-ամյա Հակոբ Էքիզլարյանը, ով իդեպ հետախուզման մեջ է, որովհետև դատարանի կողմից խափանման միջոցը փոխելուց հետո լքել է երկիրը, ընտրողներին առաջարկել և խոստացել են 20,000-ական դրամ կաշարք արտահերտ ընտրություններին մասնակցելու և Դաշինքի օգտին կողմ քվեարկելու համար։ 40,000 դրամ էլ Անահիտ Գրիգորյանին է տրվել։ Այդ գումարը Անահիտ Գրիգորյանը ստացել է ոչ թե պատիվ ունեմի օգտին քվեարկելու, այլ շտաբի համար աշխատելու դիմաց ազատությանը նախորդ նիստի ժամանակ ասել էր պաշտպանը։ Այդ գումարը եղել է ոչ թե ընտրակաշարք, այլ քարոշցություն իրականացնելու համար ծակած քաղաքացի իրավական պայմանագրի հիման վրա որոշակի աշխատանքների համար պայմանագրային վճար։ Կարևոր չի շտաբում է աշխատել, թե շտաբից դուրս, կարևորն է, որ շտաբի պատասխանատուի հետ կնքել է համապատասխան պայմանագիր։ Այս գործով դատական հաջորդ նիստը կկայանա հոկտեմբերի 8-ին, իսկ առհասարակ արտահերթ խորհրդարանական այս ընտրությունները աչքի ընկան մեծ թվով խախտումների բացահայտմամբ, ասում է Իրազեկ քաղաքացիների միավորման համակարգող Դանիել Իոաննիսյանը, որի ղեկավարած կազմակերպությունը դիտորդական առաքելության մաս էր կազմում։ Բացի այդ, ըստ Իոաննիսյանի, այս ընտրությունները աչքի ընկան նաև խախտումները կատարողների տեսանկյունից։ Ստանում ենք բազմապիսի տեղեկություններ տարբեր տեսակի խախտումների մասին, բայց չենք կարողանում ապացուցել դրանց առկայությունը։ Չունեմ ենք այդ տեղեկատվությունով կիսվում ենք իրավապահներին, բայց իրավապահներին էլ շատ դեպքերում վկայ ապետ կամ ինչ-որ ապացուցապետ, որպեսզի կարողանան գործ հարուցեն և գործը քննեն, հաճախ դա չի լինում։ Այսինքն իրական պատկերը բնականաբար շատ ավելի լայն է, շատ ավելի շատ ընտրակաշարք է բաժանվել, քան թե դրա բացահայտված դեպքերը։ Գլխավոր դատախազության տվյալներով հունիսի 20-ի արտահերթ խորհրդարանական ընտրություններին առնչվող ընտրական հանցագործություններով հարուցվել է 78 քրեական գործ, մեծ մասը 33-ը առերևույթ ընտրակաշարք տալու ստանալու համար, 11-ը կապված է պաստառների ու գույքային վնաս հասցնելու հետ։ Կան նաև գործեր ընտրողներին քարոշչությանը մասնակցելուն հարկադրելու կամ խոչընդոտելու, քվեարկության գաղտնիությունը խախտելու, տեղամասային կենտրոնում կամ հարող տարածքում բռնություն գործադրելու, դրա սպառնալիքի և այլ հատկանիշներով։ Դանիել Իոաննիսյանը նաև նկատեց, որ շատ խախտումներ ու հանցագործություններ էլ չդարձան իրավապաշտպանների քննարկման առարկա։ Այս ընտրություններին ընտրական հանցագործությունները հիմնականում ընտրակաշարքը կատարում էին ոչ թե իշխանությունները, այլ ուժեր, ինչը շատ սպեցիֆիկ է, ոչ միայն Հայաստանի համար, այլ ցանկացած երկրի համար, սա այդքան էլ տարածված չէ։ Ժողովրդավարության մեծ, շատ մեծ մարտահրավեր էր այս ընտրությունները Հայաստանում։ Հաջորդ մեծ մարտահրավերը կլինի այն, երբ որ իշխանության կողմնակիցները դիմեն ընտրական հանցագործություն, ես հույսով եմ դա երբեք չի լինի, բայց եթե նման բան լինի, հա, տեսնեք իրավապահները ինչպես իրենց կպահեն։ Արդյոք իրավապահները նույն կերպ իրենց էֆեկտիվ կպահեն, այնպես ինչպես այս անգամ պահեցին իրենց ընդդիմադիրների բաժանած ընտրակաշարքի դեմ պայքարի հարցում։ Ընտրություններից հետո քրեական հետապնդում է հարուցվել 83 անձի նկատմամբ, 7 քրեական գործ արդեն ուղարկվել է դատարան, որոնցից 4 գործ ընտրակաշարք տալու, փորձի ստանալու և ընտրակաշարքի օժանդակության վերաբերյալ է։ Այս գործով կաշարք տալու մեջ մեղադրվում է 9 անձ, բոլորն էլ պատիվ ունեմ Դաշինքից։ Քրեական մյուս 3 գործերով անցնում են Հայաստան Դաշինքի անդամները։ Անձանց կամ Դաշինքի օգտին կողմ քվեարկելուն հարկադրելու, ընտրողներին քարոշչությանը մասնակցելուն հարկադրելու և մեկից ավելի անգամ կամ այլ անձի փոխարեն քվեարկելու փորձ կատարելու համար։ Մեղադրյալներից մեկն էլ Հայաստանի Դաշինքի ցուցակով պատգամավորի թեկնածու ընտրված Իզմիրյան բժշկական կենտրոնի նախկին տնօրեն Արմեն Չարչյանն է, ում առողջական վիճակն այսօր վատացել է, նրան տեղափոխել են Նորք Մարաս բժշկական կենտրոն։ Թե որքան կմնա հիվանդանոցում Չարչյանը և բժշկական կենտրոնը և նրա փաստաբանները, տեղեկություն չտրամադրեցին։